Դաշնակցության առաջարկած հանրաքվեի մասին օրենքի փոփոխությունը շիկացրեց խորհրդարանի մթնոլորտը։ ԲՀԿ-ն հայտարարեց, որ նախագծին ձեռնպահ է քվեարկելու։ Երեք քաղաքական ուժեր ներկայացրել էին առաջարկների լայն փաթեթ, որոնցից ըստ էության շատ քիչ հատվածն է ընդունվել։ ՕԵԿ-ն էլ դեմ կքվեարկի, եթե օրինագծի քվեարկությունը չհետաձգվի ու նորից չքննարկեն։ Ամբողջ համացանցում հաստատվեցին, որ ID քարտերով ընտրություններ են եղել գրեթե բոլոր վայրերում։ ID քարտերով ընտրություն կատարելը դա կանոնակարգի խախտում չէ։ Վիշարյանի հայտարարությունը դուր չեկավ մեծամասնական падգամավորներին։ Հանրապետականները պահանջեցին անիմաստ ժամանակ չձգել, ինչին արձագանքեց ՕԵԿ խմբակցության ղեկավարը։ Եթե նման ոճով պետք է խոսեն падգամավոր գործընկերները մեկը մյուսի հասցեին, ապա դրան տեղ կա դալիճից դուրս։ Այն ժամանակ կգան, թող չափվեն, ով ու ինչ կարող է ասել։ Հերոսացման գործընթացները ընդհատենք։ Դե ձեզնից այն կողմ էլ ի՞նչ հերոս։ Օրենքի համահեղինակ Արծվիկ Մինասյանը վիճակը հանդարտացնելու համար ասաց, որ ընդունել են խմբակցությունների առաջարկությունների կեսից ավելին, սակայն падգամավորի ելույթն ավելի բորբոքեց ընդդիմադիր падգամավորներին։ 2011 թվականին, երբ այլընտրանքային նախագիծ էր դաշնակցություն խմբակցությունը առաջարկում, հենց այդ երկու կարևոր հարցերի վերաբերյալ մեր երկու հարգարժան խմբակցությունները դեմ են քվեարկել այդ առաջարկություններին։ Ես չեմ կարծում, որ այստեղ անընդհատ տեղին է հիշեցնել, չգիտեմ ով որ ժամանակին ինչին ինչ է քվեարկել, եթե հիմա մենք սկսենք հիշեցնել, թե ով ինչ էր ասում այստեղ, հետո ինչ քվեարկեց, հետո ոնց իր 180 աստիճան փոխեց իր տեսակետը, մենք այստեղից ընդհանրապես այսօր կարող ենք դուրս չգալ։ Բավարար է սովորեցնել, թե ով ինչպես եւ ոնց պետք է, ուրեմն, ձևակերպի իր քաղաքական մոտեցումները։ Բավարար է տալ գնահատականներ եւ պիտակներ կպցնել։ Ես չեմ կարծում, որ որևէ քաղաքական ուժի համար հասկանալի չէ, որ ընտրական օրենսգիրքը չենք քննարկում, հանրաքվեի մասին օրենքն է, համապատասխանեցնում ենք ընտրական օրենսգրքին։ Լավագույն ընդդիմադիր տիտղոսի համար պայքարն այսքանով չավարտվեց։ Պատգամավորները շարունակում են միմյանց վրա բղավել, բայց անջատված խոսափողներով։ Միշտ ընդդիմություն իշխանություն են կրվել, այսօր ընդդիմությունն է կրվում, մեզ հետ կրվեք, որ չունեք իրար հետ։ 74 կողմ 11 դեմ 20 ձեռնպած ձայների հարաբերակցությամբ օրինագիծն ընդունվեց։ Շարունակելով բյուջեի կատարողականի քննարկումը, Վաչե Գաբրիելյանը հայտարարեց, արդյունաբերությունը 2.7%-ով ավելացել է։ Այս պարագայում խոսել համատարած աղքատացման, սովալուկ մանուկների եւ այլ լալահարաճ իրականության մասին կարծում եմ, որ տեղին չէ։ ԲՀԿ-ն 2014 թվականի բյուջեին դեմ էր առաջին օրից, քանի որ դա ինքնը նպատակ ծախս չէ եւ պետք է ուղված լինի տնտեսության զարգացմանը։ Ստեփան Մարկարյանը հաստատեց, մեկ տարվա ընթացքում սովորական քաղաքացու կյանքում ոչ մի փոփոխություն չի եղել։ Բյուջեն լավն է, եթե օրինակ ինքը նպաստում է աղքատության, գործազրկության, չգիտեմ, մակարդակի վրա, որոշակի եկամուտների ավելացման մակարդակի վրա, հակառակ դեպքում հեչ պարզ չի, թե ինչ տրամաբանություն է այն իր մեջ գրում։ Անցյալ տարվա համեմատ ինչ դրական փոփոխություն է եղել, անհնար է իմանալ, քանի որ բյուջեի կառուցվածքը թույլ չի տալիս, նշում է Ստեփան Մարկարյանը, շեշտելով, որ ոլորտներին հակացված թվերի ներկայացումը չի նշանակում տնտեսության զարգացում։ ԲՀԿ-ն ձեռնպակ կքվեարկի, բայց նոր բյուջեն ներկայացնելիս, եթե փոփոխություն չնկատի, կվերանայի դիրքորոշումը։ ՕԵԿ խմբակցության ղեկավարը ներկայացրեց հակափաստարկներ, որոնք նրա կարծիքով ավելի մոտ են իրականությանը, քան Վաչե Գաբրիելյանի ներկայացած տվյալները։ Ասում է, դրամի արժեզրկումը բավական է տնտեսության կրած վնասների մասին խոսելու համար։ Փաստերն արժանահավատ չեն հավատալու համար, որ մեկ տարվա ընթացքում կառավարությունն իզորու եղավ խնդիրներ լուծել, ասում է Հեղինե Բիշարյանը։ ՕԵԿ-ը կատարողականի համար ձեռնպակ կքվեարկի։ Պետությունը ձեռքերը լվացրել մի կողմ է քաշել կառավարությունը, ասում է ով ինչ ուզում է անի, կարող ես արա, կարող ես վաստակիչ կես, չես կարող սոված մնալ ու չես ուզում մեր երկրից գնա։ Ընդդիմության կանխատեսումներն իրականություն դարձան, նշում է Արծվիկ Մինասյանը, նկատի ունենալով տնտեսական վատ վիճակը։ Դրա մեղավորներն ըստ падգամավորի նախկին եւ ներկա կառավարությունների վարած քաղաքականությունն է։ Տնտեսական աճի ցուցանիշը, երբ 5.2% էի կանխատեսում եւ ոգևորված էլ ասում էի, որ նախկին կառավարությունը, որ մենք վերցրել ենք այն իրատեսական ցուցանիշը, որ ներում բեկում չկա եւ պետք է ապահովենք, չապահովեցինք։ ՀՅԴ-ն որոշել է դեմ քվեարկել 2014 թվականի բյուջեի կատարողականին։ Ըստ ամենայնի, ՀԱԿ-ը նույնպես այդպես կանի։ Իրականությունը հասկանալու համար թվերը ոչինչ չեն նշանակում, համոզված է Լևոն Զուրաբյանը։ ՀԱԿ падգամավորի պնդմամբ ՀՆԱ-ն նվազել է, իսկ ներդրումները քչացել են։ Ավելացել է միայն պետական պարտքը, այն էլ 5 միլիարդ դոլարով։ Չգիտես ինչու՞։
իշխանությունները անգամ չեն ուզում, չեն ցանկանում ընդունել, որ երկիրը գտնվում է ճգնաժամի մեջ։ Ցանկացած բժիշկ ինչ որ մի հիվանդություն բուժելու նպատակով նախ եւ առաջ պետք է ախտորոշում անի։ Մենք այդ ախտորոշումն էլ չենք ուզում անենք։ Մենք ջայլամի քաղաքականություն ձեռք բերելով, թաղելով գլուխը ավազի մեջ, մենք ասում ենք, որ ոչ մի ճգնաժամ չկա։ Հանրապետական խմբակցությունը ընդունեց, որ տնտեսական ցուցանիշը խոստացածի չափ չի եղել, սակայն մեղավորը Ռուսաստանի տնտեսության բացասական գործընթացներն են։ Իմ կարծիքով այսօրվա կառավարությունը արել է հնարավորինս, որպեսզի 2014 թվականի բյուջեն ոչ-ի կատարողականը լինի իմաստավորված եւ հասկանալի եւ հանրության համար եւ բոլոր մեր ընդդիմադիր գործընկերների համար։ ՀՀԿ-ն կլինի միակ խմբակցությունը, որը կոմ կքվյարկի բյուջեի հաշվետվությունը։ Հաշվետվությունն ամփոփեց ֆինանսների նախարար Գագիկ Խաչատրյանը։ Նա նշեց նախորդ տարվա վերջին տեղի ունեցած տնտեսական պրոցեսների պատճառները։ Նախարարը տեղեկացրեց, որ միջև տարվա վերջ պատրաստ կլինի ԵՏՄ միասնական օրենսգիրքը։ Նա առադարձավ նաև բազմաթիվ պատգամավորների հնչեցած հարկային տերրորին։ Դա միայն մեր կառավարության որտեգրված քաղաքականությունն է, տնտեսության ծուտիչների աշխուժացման զուգահեռ անպայմանորեն պետք է բարձրացնենք հարկային կարգապահությունը։ Արամ Արարատյան, Վարդան Մկրտումյան, Էպիկենտրոն։